Միացել։ Միացել է Մարինեն Rhode Island-ից։ Տիկին Մարինե, Ես ողջույն։ ուզում էի այդ տղայի մասին, որ ցույց եք տալիս, ավելի ճիշտ ցույց պետք է տաք։ Այո։ Զարմացած նայում եմ, թե ծնողները, որոնք իրենց տղաները այսօր 6 ամիս պետք է մի քիչ ավել ծառայեն, ինչպիսի ցույց են կազմակերպել, որ անպայման մեր տղաներին բաց թողեք։ Այ ուզում են իրենց տղաներն էլ մի ժամ առաջ շուտ տուն գան, այսպես ավտոները առնեն եւ անարգել փողոցներում ստեղծեն այսպիսի իրավիճակներ։ Ցավալի է, բայց հիմնականում երեխաներին փչացնողները ծնողներն են, որովհետեւ հենց իրենք չեն ստիպում հարգել դիմացինին, հարգել ուրիշի աշխատանքը։ Ամեն ինչին հաշտվում ենք, բայց այս բոլորին չես կարողանում հաշտվել։ Ինչքան խիստ են այստեղ։ Ես Rhode Island-ում նկատի ունեմ մեր հայ երեխաները, ինչքան քաշված են, ինչքան ծնողները ստիպում են հարգել, բոլորը աշխատում են, նայում ես 16-17 տարեկանից, իսկույն նրանք աշխատում են եւ արդեն գիտեն փողի արժեքնել, իրենց ծնողի տանջանքի արժեքնել։ Տիկին Մարինե, չէ կարծում դրսում ապրելով որոշակի զսպվածություն կա, նկատի ունեմ համայնք է, հազար ազգ է կողքդ ապրում եւ այլն, դա երևի ինչ որ զսպաշապիկ է։ Այստեղ ավելի այդ սանձարձակության բանը կա, էլի։ Այո։ Բայց նորից եմ ուզում կրկնել, որ դա նաև գալիս է շատ ազատություն, միանգամից ազատություն ստանալուց, որովհետև անձնապես ինքս, երբ 90 թվականին տուրիստ էի այստեղ եւ հետ վերադառնալուց լացելով երեխաներիս ասում էի, որ ես այլևս երբեք ձեր հանդեպ խիստ չեմ լինելու, որովհետև տեսել եմ, թե այնտեղ երեխաները ամեն ինչ ունեն, խաղալիքներ, շորեր, բայց իհարկե մի քիչ անցնելուց հետո նույնը վերադարձվեց։ Մեր երկիրը այսօր այդ ազատությունն է ստացել եւ ամեն մեկը այդ ազատության համն է ստանում։ Երբ խելքի կգանք, չգիտեմ։ Ձեզ համբերություն եւ բարի օր։ Բոլորիս, շնորհակալ եմ, բոլորիս։ Խնդրեմ։ Առայժմ ցտեսություն։ Հետաքրքիր է, արգելի բարեկամներ, ես իհարկե նախապես այսօր ողջ անդրադարձը հենց այս ցավո թեմայի շուրջ է։ Ես անգամ հոդված էի գրել մեր Նոր Հայաստան հեռուստաընկերությամբ update լրատվականի տաղավարից եմ մոտ կես ժամ առաջ, մի ժամ առաջ ամենաշատը խոսել, ովքեր չգիտեն, բացատրեմ ինչ է կատարվում, անդուր զուգադիպությամբ մի քանի երիտասարդների թեմա անկավ լրատվականներում, դրանցից մեկը եւ հիմնականը բլոգերային գործունեություն ծավալող, բլոգեր տեսանյութեր նկարահանող մի երիտասարդի պատում էր, ով վարորդների, մեքենաների ինչ որ վազանցներ է անում, մեքենաների բլոգ անում, քավլիցի, բլոգինգը շատ լավ բան է, զբաղվեք, եթե դա էլ է տաղան, դա էլ է շնորհք, արեք։ Բայց այնպես է ստացվում, որ այդ բլոգ նկարելու ժամանակ գիտակցված, տեսախցիկը միացրած, բավականին արագ մեքենայով, Mercedes մոդելը հիմա չեմ կարող ասել, այն սեդան Mercedes-ներից մոտորի հզորությունն եմ այսօր բաները 550 շարժիչով, ինչը բավականին հզոր մեքենա է, ֆանտաստիկ վազանց է կատարում, աբգոն գրաբարով ասած, եւ տեսախցիկի մեջ ասում է հետեւյալը. այն մեքենան ում վազանց է անում, ասում է միած սրան չնվաստացնենք ու վազանց է կատարում, բացելով խայտառակ մեծ արագություն եւ ասում է, մի քանի մանևրելով մխրճվում է եթերում, նորից եմ ասում, տեսախցիկը միացրած, մխրճվում է երթուղային ավտոբուսի մեջ, այն նոր բերած ավտոբուսները, որ կային, կանաչ մեծ ավտոբուսները։ Արդյունքում Փառք Աստծո զոհեր չկան, բայց կան վիրավորներ, հիվանդանոց եւ այսպես այսինքն մի պատմություն, մի բլոգի պատմություն, որը կարող էր ավարտվել դիահերձարանում հերու տնից տեղից։ Եվ այդ պատումը ունի շարունակություն, դա ինչ որ փորձանք չի, վթարներ լինում են ամեն քաղաքում, վթարներ լինում են ամեն տեղ, հիմա Լոս Անջելեսում եք դուք լսում, խայտառակ վթարներ կան ամեն տեղ, հասկանալի է դա, ոչ ոք ապահովագրված չի, ոչ ոք։ Բայց դրա շարունակությունը, հերիք չի այտենց լկտիաբար
այդ վազանցը ստորացնենք սրան եւ այլն sense բարամթերքով լրագրողը Գագիկը Շամշյան, անունն էլ ասեն, Գագիկ Շամշյանը, ով միշտ դե ոստիկանների հետ է ինքը համագործակցում, առաջիններից մեկը ինքն է լինում դեպքի վայրում, նկարահանում է այդ ամեն ինչը, պատմում է թե ինչ է եղել, ոնց է եղել, ինքը այդ չարագործ 19-ամյա երիտասարդը, որը այս մեր դարում այդ հասուն տղամարդ է, հա, բանակ պիտի մի տարի արդեն ծառայած լիներ, չիփս աուտում ու ցինիկաբար ծիծաղում է իր քայլերի մեկնաբանություններից այն քայլերի, որ մի քանի հոգու կյանք կարար խլել։ Դա հրաշքով ուղակի զոհեր չկան։ Եվ չիփս աուտում Doritos։ Եվ ցինիկաբար ծիծաղում է։ Եվ դրա շարունակություն, հա, հիմա տնային կալանք են տվել, գործը ընթանում է եւ այլն։ Ես իհարկե պատկան մարմիններին միանգամից մեղադրանք եմ անգամ անամոթության բան եմ անում, ոնց է կոչվում, ամոթանք եմ տալիս, որովհետեւ ինչ է ստացվում, դեպքը տեղի է ունեցել ապրիլի 23-ին, կես ամիս առաջ, եւ եթե այդ բլոգերը չհրապարակեր այդ տեսանյութը, այս գործը ընթաց չէր ստանալու, այդ է ստացվում։ Այդ այնց է։ Այսինքն պիտի այդ նախ հիմարության գագաթնանք այդ ինքը նկարել է, ինքը գցել է, կներեք բարամթերքիս համար, շուխուռ անգել, նոր process-ներ են ընթանում, բա ոնց կլ, այսինքն եթե դա չհրապարակվել է, sense կանսեր կգնար։ Ձեր մեկնաբանությունը անպայման ուզում եմ լսեմ 747 477 3444 մեր ուղիղ եթերի հեռախոսամարն է, այսօր update լրատվականում խոսել եմ եւ մի քանի դրվագ դիտարկումներից ուզում եմ նաեւ ձեզ ներկայացնել, եթե զանգ լինի եւ մեկնաբանություն կընդհատեմ խոսքս եւ կլսեմ նաեւ ձեզ։ Այսպիսով լավ նախ եւ առաջ պետք է վերնագիր պետք է տարես գործին, այս գործը պետք է կոչվեր չիփս ուտող հերոսը։ Մենք այնքան ենք վարկաբեկվել այս վերջին տասնամյակներում, ես միշտ ասում եմ հայ տղու կերպարը ահավոր դեգրադացիա է ապրել ցավոք սրտի, դրա մեղքը մեկը ասում է սերիալներն են, մյուսը ասում է գողական այդ 90-ականներն են, մեկը ասում է այդ այլանդակ երգերն են, մյուսը ասում է մութ ու ցուրտ տարիներն են, մեկը ասում է սովետն է, մեկը մի խոսք ես սոցիոլոգ չեմ, ես չգիտեմ որն է մեղքը, բայց ես գիտեմ այն, որ առողջացման process-ը պետք սկսել։ Եվ մեր հաղորդումը, մեր ռադիոկայանը ձեռքները դրեխեշներից ասեք, ցանկացած եթեր այդ առողջացման մի փոքրիկ չափաբաժինա պարունակել։ Ասել ենք, խոսել ենք, ծիծաղացել ենք, ջրիկացել ենք մեկ-մեկ, այո, ոչ ոք իդեալական չի, բայց երբեք չենք պախարակե հայ մարդու կերպարը։ Երբեք իրատեսության ու զգոնության կոչեր ենք արել մշտապես, այդ պաթոսն էլ ձեռ ենք արել միշտ։ Հիմա այս չիփս ուտող երիտասարդը ապրիլի 23-ին Միաստիկյանի պողոտայում Գազանոցի դիքն է, ժողովուրդ, ովքեր գիտեն, այդ Գազանոցի փողոցն է։ Միաստիկյան պողոտայում կենթանաբանական այգու դիմաց տեղի ունեցած շղթայական ավտովթարը հերթական ողբերգական հիշեցումն էր, թե ինչ է կատարվում, երբ մեքենայի ղեկին հայտնվում է ոչ թե պատասխանատվությամբ գիտակցված քաղաքացին, այլ անպատժելիության զգացումով ապրող մեկը։ Մի երիտասարդ, ով ըստ տեղեկությունների, էլի սա ինձ իրավունք չենք վերապայի որպես 100% ճշմարտություն ասել, բայց մամուլի մի քանի հրապարակումներում եղավ տեղեկություն, որ զրկված է եղել անգամ վարորդական բանից, վկայականից, որտեղ էլի տենց այլանդակ բաներ է արել, զրկել են, բայց դե մեր վեճը չի կարճ ասած։ Եվ այդ ամենը գիտակցված տեսախցիկը միացված Mercedes-ով վարել է առանց իրավունքներ ունենալու, մի քանի վայրկյան տեսանյութի համար վտանգել է բազմաթիվ մարդկանց կյանքերը, մեծ արագությամբ բախվել է քաղաքային ավտոբուսին, վիրավորել քաղաքացիներին, մարդկանց հասցրել հիվանդանոց, եւ այդ ամենը գիտակցված տեսախցիկը միացված մեկնաբանությունների ուղեկցությամբ։ Բայց ամենասարսափելին այդ վթարը չէր։ Ամենասարսափելին այն էր, որ նույն երիտասարդը, երբ դիտում էր իր իսկ մասնակցության վթարի տեսանյութը, հետո արդեն հանգիստ չիփսեր ուտում եւ ժպտում էր։ Այդ ժպիտը նույնքան վտանգավոր էր, որքան մեքենայի արագությունը այդ 520 մոտորը հանդերձ, որովհետեւ այն խոսում էր ոչ միայն կոնկրետ մեկ մարդու բարոյական սնանկության, այլ մի ամբողջ հասարակական մթնոլորտի մասին, որտեղ ուրիշի կյանքը ընդամենը
content է, բլոգի համար մատերիալ, մեդիա պրոդուկտ, YouTube-ի լայքելու տեսանյութ կամ հերթական ճակերտավոր հերոսությունը 19-ամյա երիտասարդը իր բնորոշմամբ փորձել է նվաստացնել դիմացի մեքենայի վարորդին մեծ արագությամբ առաջ անցնելով նրանից, բայց բախվել է ավտոբուսին։ Այդ տեսանյութը որ նայեք, այդ վիդեոյի մեջ կադրի մեջ նայում ասում է՝ մի հատ չնսրմացնեմ սրան, նվաստացնեմ սրան ու գազա տալիս անցնում է։ Այստեղ մի պահ ուշադրություն, էլի հրավիրում եմ ուշադրությունը ձեր։ 19-ամյա երիտասարդը իր բնորոշմամբ փորձում է նվաստացնել, նսեմացնել դիմացին մեքենայի վարորդին մեծ արագությամբ առաջ անցնելով նրանից, բայց բախվում է ավտոբուսին, փաստորեն։ Մի պահ փորձենք հասկանալ այս մտածողության հիվանդագին ահավոր, հիվանդագին խորությունը։ Մարդու համար, փաստորեն, ճանապարհը դարձել է սեփական էգոն ապացուցելու ռինգ, իսկ մեքենայի ղեկը ագրեսիայի գործիք, գործոն։ Աբգոն վազանց անելը, փաստորեն, նույն ինքը վազանցը դարձել է մեկին նվաստացնելու մեխանիզմ։ Կշարունակեմ խոսքս, բայց ռադիոլսողին խոսք տամ, խոստացել եմ։ Բարև ձեզ։ Hello։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես այդ տղայի մասին եմ ուզում հարցեմ, զանգում եմ Գրենդելից, անունս Արևիկա։ Նախ այդ տղայի տարիքը, նա հիմա բանակում չպետք է լիներ, եւ երկրորդը, եթե այդ տղան վաղը չեմիսորը բանակ գնա, դուք պատկերացնում եք բանակում ինչ պետք է անի, հետո պետք է նորից ժողովուրդը ասի, որ ժողովուրդը չէ, մի մասը Փաշինյանն է մեղավոր, որովհետև չգիտեմ ինչ։ Դուք պատկերացնում եք այդպիսի երիտասարդներ, եթե գնան բանակ, այն ազնիվ երեխեքը, որ գնացել են բանակ, ինչա կատարվելու։ Հեսա հիմա ադվոկատները, լոյերները կասեն հիվանդ է, հոգեկան խախտում ունի։ Ոնց են դրան թույլ տալի, ոնց չեն դրան հետևում, ոնց կարելի է այդպես լինել, ինչքան ազնիվ մարդիկ, քանի ընտանիք դժվեց հիմարության պատճառով։ Հիմա կալանքի մեջ ենթադրում են, որ ավելի խորանա, ասենք մի ուրիշ գործընթաց կսկսվի, հիմա տնային կալանքա, մինչև ավելի ջոր ուրիշ բաներ բացահայտվի, ես չգիտեմ ինչ, բայց հույս ունեմ, որ կլինի այնպիսի մի բան, որ չթույլ տա կրկնությունը։ Ես միայն ուրախ կլինեմ, բայց իմ մտահոգությունը գիտես ինչն է, Ռաֆայել ջան, որ այդ տեսակ մարդը եթե բանակ գնա, դու պատկերացնում եք այնտեղ ծառայի երեխաներին ինչի կարանի։ Հետո պետք է իր ղեկավարը մի բան անի, դու ասեն հրամանատար ինչ որ բան արես այս երեխային, ախր այս երեխան տնից բաց թողելու բան։ Ինչ ասեմ հարգելիս, կիսում եմ ձեզ հետ ձեր մտահոգությունը։ Կներեք, ինքան չղայնացած եմ, 3 օր դա եմ նայում ու ապշած եմ, ապշած։ Եվ սա դեռ շարունակվելու է, դեռ նոր բացահայտումներ են սպասվում։ Դες լավ որ, մերսի շատ զանգի համար։ Լավ եղեք։ Ինչ ասեմ, հարգելի բարեկամ, իդեպ շատ կարևոր մի հատ դիտարկում։ Ուրեմն այսօր փոքր կենտրոնը ամբողջությամբ փակ էր, ասեցի, բանի Լատվիայի նախագահն է եկել, գժված եմ ուղակի երթևեկության վրա, հասկանում եմ, փողոցը փակ է, բան մեքենաս այսօր որ եթերից չուշանամ, կանգնեցրել եմ մետրոյի մոտ, բան տեղ ազատվեց, վազելով նստել եմ մետրո, իջել եմ մի կանգա Բաղրամյան, 2 կանգար իջել եմ հրապարակ, Հանրապետության հրապարակ, վազել եմ տաղավար եթերը, նույն ձև հետ ու մետրոյում այդ 2 կանգարը գնալուց, դե կանգնած եմ, նայում եմ ովքեր են նստած, գրեթե յուրաքանչյուր, դե երիտասարդական կայարանում պատկերացնում եք ինչքան երիտասարդ է նստում, բոլորը իրանց Instagram, TikTok-ով այդ դրվագն էին նայում, բոլորը լայքի կոճակը սխմեցին սրտիկների։ Այսօրվա իմ աչքի տեսած բանն եմ ասում, որ ես եմ տեսել։ Բոլորը ոչ ոք չի գրում անամոթ կամ այսինքն չէ կոնտենտ է ստեղծել, մարդը մեդիա է ստեղծել։ Հեսա գովազդատու կունենա, մյուսը կունենա, այն մեկը կունենա, ինքը վտանգել է կյանք, սա պիտի հանրային Պարսավանքի առ այդ մարդիկ պիտի ամաչեն։ Ես բռնության կոչ չեմ անում։ Գիտեք, ես բռնությունից շատ հեռու մարդ եմ, բայց այդ մարդիկ պիտի ամաչեն տնից դուրս գալ։ Մեր հասարակությունը այնքան պիտի կայացած լինի, տոլերանտ, առողջացած լինի, որ այն մոռանալ հերոստրատի պատմությունը լինի։ Որտեւ այդտեղ կարա լինի ձեր երեխան, ձեր մայրը, ձեր քույրը, ձեր տատը, դուք կարաք վերջո լինեք։ Լայքում են, գրում են։ Մի հատ կոմենտները մտեք, կարդացեք։ Ճիշտ է, ավակ սերունդը բոլորն է, վայ, ամոթ քեզ, ես ինչ ընտանիք, չգիտեմ, մի սաստող բան ասում են, բայց երիտասարդության ճնշող մեծամասնության համար, թինեյջերների համար հերոս է այդ տղեն։
Արա տեսար ինչ արեց ապերը, այսինքն վիճակա։ Դե հիմա Ռաֆայելը լինի, Պողոսը լինի, Տերենիկը լինի, թե Մարտիրոսը լինի, չենք շտկելու, տղեկ, չենք շտկելու, եթե մենք սենց շարունակենք։ Այսինքն որևէ ոնց ասեմ, կանխարգելիչ գործառույթ չեն կարող իրականացնենք։ Իսկ շարունակեմ իհարկե մեր զրույցը զանգը ընդունելով։ Ողջույն, տեսնեմ ով է միացել, շարունակեմ, բարև ձեզ։ Hello։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալո։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք, Ռաֆայել ջան։ Դե տեսնում եք, հարգելիս, ոնց ենք էս որոշ առանձնյակների ձեռը տարածելով։ Մի քիչ կոշտ կլինի, ասենք այդ ջահելին վեկալում են, տանում են հոր բեմը սատկացնում, մի հատ էլ հորն է սատկացնում։ Ու տենց հեսա մեր եթերը կկասեցնեն, մեր եթերը կփակեն։ Հարգելիս, այտենց բան եթերում ես խնդրում եմ, էլի մեր լիցենզիան կգան հեսա մեզ կտուգանեն։ Մեզ ուղղակի կտուգանեն մեզ, հա։ Սենց բան չի, ու գցում են կոնտենտ այդպես, բայլոց։ հասկացա։ Այ օրենքի մեղքնա, շատ թույլ է օրենքը։ Ամերիկա կարող է տես բան անել, Դե Ռաֆայել։ իհարկե չեն գար, ինչի մասին է խոսքը, ինչի մասին։ Ռուսաստան կարող է տես մի հատ աղջիկ կար բլոգեր, որը բանկրոտ արին, իրան ստցրին։ Դե հա։ Էլիտես Mercedes-ով բաներ անում բլոգերը, տեսակ ոսպրտավ, այդ մեկին մի հատ բաժեցին, մնացած լիքն էին, ընդ Դաղստանցի բան, հա։ Ինձ այդ գիտեք ինչն է հետաքրքիր, ես պատկան մարմինների ուշադրությունն եմ նաև հրավիրում, ծագում է այս երիտասարդի։ Հետաքրքիր է, ինչ ընտանիք է, գուցե ինչ որ լուրջ գործարարի տղա է, որովհետև դժվար շարքային մարդը սենց դուխ է էլի մարդկանց։ Այդ Գրնոյի տղա է, Ռաֆայել ջան։ Մի հատ գրնոյի լիքն է, էլի, գրնոյի տղա գրմուլիկն է։ լավ հարգելիս, լավ որ ձեզ։ Այդ տղեն կներեք ասեմ, էլի, եթե դրա հերը լավ տղա ալներ, իրա տղու պաժած կլներ, ուրիշի մարդկաց կյանքի հետ է խաղում, բա որ մի երեխու կծեր տակը, բա որ մի մարդու կծեր տակը, Դե հիմա ես ուտելքը տալում են տնային կալակ է տալի, պայմանական կտակը զրկեն, հա, ու պրտ Ես հիմա հարգելիս առանց անուն ասելու, վստահ եմ դուք էլ մնացածներն եք իմանան։ Ինչի մասին է խոսքը, եթե հիմա մենք մեր քաղաքական դաշտում ընտրության մասնակից մարդ ունենք, ում տղեն մարդ հա սպանել եւ փախելա Բելարուս։ Եվ իրանք հիմա ընտրության մեջ են եւ ասում են մենք գալու ենք ձեր կյանքը լավ դարձնենք, այսինքն մենք էլ ինչ ենք խոսում այստեղ, էլ ինչ ենք մենք։ Դե ու մասին որ ասում եք իր ընտրողը այն մակարոն մի պաշկա ալուր, մեկ էլ ձետ, վեկալովներն են։ Դե Ասենք իր մակարդակը այդ մակարդակից էլ էր, հա։ Դե մակարոնի ընտրողներն էլ կերտել են այս 30 տարի մակարոն ընտրողներով ենք բանարել, դրա համար այս վիճակով էլ ապրում ենք։ Հույս ունեմ մեր ժողովուրդը խելքը գլուխն է հավաքում, հույս ունեմ, որ մակարոնից Գիտեք ինչ կա, ես մի բան գիտեմ, էլի, ասենք ասում եմ մոնղոլներն ինչով էին ուժեղ իրաց բանակում։ Եթե տասնյակից մեկը վախենում էր, նահանջում էր բաներ անում, սաղ տասնյակի վիզը կծում էին։ Այսօր մի հատ օրհասական բանի նման բան, էլի կամ ասենք, ոնց ասեմ, կներեք, էշ կաբրենք որպես երկիր, կամ պետք է դառնանք երկիր։ Այդ ճապին ուժային մեթոդներ ա ուզում, շատ ուժեղ, սաղի նկատմամբ, հետո որ տղեն փախած ա, դրան առաջի կուրսեցի մի հատ երեխու տան ասեն հարկերը հաշվի, դրա մի 5 հատ ֆաշիզմի սրոք կտան։ Ալ Կապոնեի վրա 40-ից ավել մահ կար։ Նալոգով չտարան նստեցրին։ Այո, լավ, հարգելի, շնորհակալ եմ զանգի համար։ Այդքան պրիպիսկե կա, նա չորով դնեն, սատկացնում են, տեսեք ոնց է պրծում։ Լավ, ձեզ լավ օր եմ մաղթում, հարգելիս, լավ եղեք, հաջողություն։ Լավ, ընկերներ։ Հիմա վերադառնալով, իդեպ ուղիղ եթերում ենք, եթե Լոս Անջելեսի մեր հարգելի հայրենակիցներ 747-477-3444 ցանկանաք արտահայտվել, կարող ենք լսել նաև ձեր մեկնաբանությունը։ Զանգ ունեմ, այո, լսեմ զանգ, ողջույն, բարև ձեզ։ Բարև ձեզ, ողջույն, բարի օր։ Բարև ձեզ, ես լսում էի ձեր հաղորդումը, ուզում էի ասեի, դա երևի ասենք այդ միջադեպը կամ ոնց որ ուզում եք նկարագրեք դա որ տեղի է ունենում, դա հիմնական պատճառը իհարկե արժե համակարգն է առաջին հերթին, ու կան մարդիկ, որոնց ապրելու նպատակը, իրանց ապրելու, ասենք ապրելակերպը կամ ապրելու նպատակը
դա դիմացի մարդու հանդեպ իր առավելությունը ապացուցելն ու ցույց տալն է։ Այդ պատճառը հիմնա։ Այդ տղեն իր կադրի մեջ ասում է՝ միած սրան չնվաստացնենք, ասում է, այսինքն ինքը խոստովանում է։ Հիմնական պատճառը սենց միջադեպերի, ասենք ու սենց ասենք կոնֆլիկտային բաներ որ լինում, դա հիմնականում այն է, որ մարդու հոգեբանության մեջ, իր արժե համակարգի մեջ նստած անես մի բան, որ իր ապրելակերպերը, որ ինքը անպայման պետք է իր առավելությունը ապացուցի դիմացի մարդու նկատմամբ, դա է պատճառը, թե դրա հետ ոնց կարելի է վարվել, ոնց պիտի դրա դեմը առնել, մի քիչ դժվարանում եմ դրա մասին կոնկրետ ինչ-որ մի բան ասել, բայց հիմնականում այդպես բաները սկսում են եւ մանկապարտեզից եւ դպրոցից, որ հարգանքը փոխադարձ լինի, ասենք բոլորի նկատմամբ, էլի, եւ իհարկե անպայման ընտանիքից է ամենաշատը սկսում sense բաները, որտեվ մենք մեր բանի մեջ հոգեբանության մեջ կա, չէ՞ որ երեխեքին ինչ-որ առավելություն տանք, ասենք էսի sense կանես, այնինես կանես, տո տայր դրա գլխին եւ այլ, կա այդ ամեն ինչը մեր հոգեբանության մեջ եւ պատճառը հիմնականում դա է։ Լավ, հարգելի, շնորհակալ եմ զանգի համար, ձեզ լավ օր եմ մաղթում։ Ես էլ եմ շնորհակալ, ձեզ լավ օր եմ մաղթում, ես էլ եմ լավ օր մաղթում, հաջողություն։ Մերսի, շատ լավ եղեք դուք էլ։ Զանգարեք, բարեկամներ, զանգարեք, արտահայտվեք, եթե ունեք ասելիք թեմայի շուրջ, գարշելի է այս ամեն ինչը, բայց ես իմ մտորումները, որ այսօր եթերում խոսել եմ հեռուստատեսության, կիսվում եմ նաև այստեղ։ Հիմա այս 19-ամյա երիտասարդը իր բնորոշման փորձել նվաստացնել դիմացի մեքենայի վարորդին մեծ արագությամբ անցնելով։ Հիմա փաստորեն ինչի հանգեցինք, որ աբգոն անելը, նույն ինքը վազանց անելը դարձել է մեկին նվաստացնելու մեխանիզմ։ Ընդհանրապես նվաստացնել բառը, այստեղ շատ հոգուս կպավ, էլի, նվաստացնել բառը դա պատահական բառ չի։ Միած սրան չնվաստացնենք, ասում է։ Նվաստացնել բառը պատահական չի, դա բացահայտում է տվյալ անհատի ողբերգական արժեհամակարգը։ Ողբերգական։ Երևանում երթևեկությունը ընդհանրապես դադարել է պարզապես ճանապարհային որևէ խնդրեմ լինելուց։ Այն դարձել է մշակութային եւ հոգեբանական ճգնաժամ։ Քաղաքի փողոցներում հաճախ մեքենան այլևս փոխադրամիջոց չի դիտարկվում, այլ անձի բացահայտման միջոց։ Էլի զանգ ունեմ, լսեմ, հետո շարունակեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ով է միացել։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ռաֆայել ջան, ես մի բան եմ ուզում ասել, ճիշտ ասած այդ դրվագ այդ վիդեոն չեմ տեսել, այս լսելուց հետո չեմ էլ ուզում տեսնել, բայց միակ դիտարկումս կլինի այն, որ ասենք Instagram-ը կամ TikTok չգիտեմ, dislike button չունեն։ Միգուցե եթե այդ կոդակը լինի dislike, like-ի տեղը, շատ-շատերը dislike անեն, այդ ձևով ինչ որ դժգոհությունը հայտնեն։ Հետաքրքիր բան եք ասում։ Եվ ավելի արագ կլինի։ Հետաքրքիր բան եք ասում, համաձայն եմ ձեզ հետ, գուցե, բայց գոնե կարելի է չսրտիկել իմ կարծիքով, որովհետև իմ աչքի տեսածն եմ ասում, եթե սրտիկում ես, այդ արդեն կոնտենտի հավանություն է, էլի։ Դրա համար այդ շատ վատ է, այդ կյանքերի մասին է, էլի խոսքը։ Լավ, լսեցի ձեզ։ Շնորհակալ եմ։ Հաջողություն։ Մի խոսքով, այս դիտարկումը նսեմացնելը։ Քաղաքի փողոցներում հաճախ մեքենան այլևս փոխադրամիջոց չէ, այլ ինքնահաստատման գործիք, գերազանցության, բարդույթի արտահայտման ձև։ Երբեմն նաև զենք։ Մեքենան մեծ է, ես ճիշտ եմ։ Խոստովանեք, այդպես է։ Դարերով աղքատ ու վատ ապրող մարդկանց սինդրոմ է նաև, ես չեմ ընդհանրացնում, ներողություն եմ խնդրում, եթե հանկարծ որևէ մեկին կվիրավորեմ, բայց ես 35 տարի եմ ապրում այս անիրավ աշխարհում, բայց ինչ եմ տեսել։ Ընդհանրապես այդ մեր համալսարանի սոցիոլոգիայի բաժինն էլ էր ասում է, երբ որ դարերով մի հասարակություն զրկանքների մեջ է ապրում, այն չտեսած պատից կախ, տեսած ճակտից կախը, դա երբեմն արտահայտվում է բավականին վառ ձևով։ Սերունդներով զրկանքների մեջ ապրած մարդը կարող է այդ նսեմացնենք, սրան բան անենք, այդ այնս բաները իրանց մեջ է արթնանում։ Ասենք օրինակ, քանի որ մեր հասարակության մեջ մեքենան այցեքարտ է, ինչ ավտո ունի բան, այդ արդեն process է դառնում մի հատ, էլի ներկայանալու, սերունդներով զրկանքների մեջ ապրելով, տասնամյակներով սեփական մի փոքր անկյուն չունենալով, բայց վարկով, տոկոսով, պարտքով մեծ ավտո են առնում, որ ներկայանան։
Երևանում շատ տարածված է։ Հիմա գիտեմ, ոմանք կզանգեն, ասեն լոսում էլա տենց, չգիտեմ ինչ, լոսում չես զարմացնի։ Լոսում չես զարմացնի, ամեն խանութները թափած է, ամեն մեկի տակն է ընտիր ավտոները դրած, հասանելի բան, բայց այստեղ ներկայանալու այցեքարտ է։ Բացառությունները այն հիմա էլի ավտոպարկը լավացել է Երևանում, բան չունեմ ասելու, բայց ես տասնյակ մարդիկ եմ ճանաչում, ովքեր սեփական տուն չունեն, վարկով են, վարձով են ապրում, խայտարակ վատ պայմաններում, Հայաստանի մասին է խոսքը։ Բանկից մեծ տոկոսներով փող են վեկալում, ավտո են առնում։ Որ ասեն, ես էլ եմ ասատրինը, բայց այտենց չի ես կյանքը։ Ամեն օր կարելի է տեսնել կարմիր լույսի տակ սլացող մեքենաներ, մայթի դուրս եկող վարորդներ, մրցավազքի պողոտաներ, խաչմերուկներ, մխրճված ու կենտրոնում կանգնած վարորդներ, որոնք այդպես էլ չեն հասկանա, որ օրենքը արգելում է մտնել խաչմերուկ, եթե վստահ չես, որ այն կարող ես անցնել։ Եթե այդ մարդիկ քննություն հանձնային, այդ մարդիկ կիմանային տարական այդ driver license-ի քննությունը, խաչմերուկ մտնել կարելի է։ Այն դեպքում, եթե վստահ ես խաչմերուկը կարաս անցնես ու կապ չունի այդ տրամվի գծերա, գնացքի գծերա թե ինչա։ Լոսում գիտեք, մի քանի տեղ կա, որ ասում է, բան, չէ, keep this area clear, բան ինչ որ տենց նշաններ կա, որ այդ հատվածը պիտի մաքուր լինի։ Ընդհանրապես խաչմերուկի մեջտեղ կանգնել չի կարելի, պիտի ազատես խաչմերուկ։ Այդ օրենքն է տարական, որովհետև վարորդական իրավունքներ են գնել։ Հասկանում ես, այդ ամենը այդտեղից է գալիս։ Եվս մեկ զանգ, եվս մեկ ռադիո լսողի կարծիք։ Բարև ձեզ։ Նորից եմ ես զանգահարում։ Դուք զգում եք, որ Լոս Անջելեսից չեն զանգահարում, որովհետև ցավալիորեն Լոս Անջելեսում նույնն է։ Երեխաներին երես են տալիս։ Երեխաները այնտեղ էլ Կալիֆոռնիայում նույն վիճակն է։ Ով ինչ ավտոմեքենա ունի, ինչպես է իրեն ներկայացնում, շատ ցավալի է, որ այստեղ էլ նույն ծնողները իրենց երեխաներին երես են տալի եւ դա ես անձնապես իմ փորձից ելնելով հարևան ունեինք, որը դատախազն էր սովետական միության ժամանակ։ Այնքան էր իր տղային, մեծ տղային երես տվել, որ այս տղան փոքր եղբորը հասցրեց ինքնասպանության։ Թող խելքի գան ծնողները, իրենց երեխաներին երես չտան։ Մեղք են այդ ընտանիքները, որովհետև միևնույնն է չարը վերադառնալու է իրենց։ Ուղղակի չէի կարող չզանգահարել։ Լավ, հարգելի, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ձեզ։ Մի խոսքով, հա, այս պատումը հեռախոսը այնքան ակտիվ է, իմ լավ Facebook-յան ընկերներն էլ են գրում, զանգում ենք, լսեմ, տեսնեմ ով է միացել, ողջույն։ Բարև ձեզ։ Ողջույն։ Բարև ձեզ, Ռաֆայել ջան, շատ ցավալի թեմայի վրա եք այսօր։ Դե ինչ անեմ, այսօրվա, հա, իրականությունն է։ Հա, այս նույն ստահակների, այսպես ասած, մի հատ ուրիշ մասը գտնվում է մեզ մոտ։ Ինձ համար զարմանալի չի, որտեղ ես այնքան քշում եմ ամեն օր, ամբողջ օրը համարյա, որ այնքան այնպես բաներ են անում, ձախ կողմից մի անգամից գալիս են ուղիղ ճանապարհ են վերցնում առանց սպասելու, որ լույսը կփոխվի, որ ես իմ ամենից չեմ զարմանում։ Նույնիսկ ասեմ ոչ երիտասարդները, նույնիսկ մեր ռաբի երկիչները, կարող եմ անուններ տամ, բայց չեմ տա, քանի անգամ դիմացս կտրել եմ, շատ անշնորհքավարի, որ չգիտես ուղղակի ինչ ասես։ Ինչ ասես։ Ես չեմ այն զարմանում, որտեղ ամբողջ Գլենոքսը գիշերվա ժամին էդ է։ Ես Գլենոքսի վրա եմ ապրել, հա, ես գիտեմ ինչ եք ասում։ Ես երկար տարիներ ապրել եմ Գլենոքս Ալամեդա եւ Գլենոքս Գրեյնոլդ անկյունում, հա։ Մեկ մի քիչ Եթե տեսածը չնեք, համոզված եմ ձայները լսած կլնեք 100%։ Ես անգամ ասեմ ավելի Սան Ֆերնանդոյի վրա գոնկային կազմակերպում, ես տանը պարզ լսում էի, գիշերը սարսափում էի այդ ձայներից։ Խնդրեմ։ Մինչև ամեն որտեղ արդեն հա։ Ինչ ասեմ։ Մեզ համար արդեն ոնց որ սովորական եղած լինի, որովհետև այդ մասայից մի հատ լավ այն բանտուս ասած թիքա եկել է անգելա հիմա գլենդել։ Այդ մեքենաները վարձում են ու գնում են փողոցները թենք։ Ում են ցույց տալիս, ինչ են ցույց տալիս, դա չես հասկանում։ Չէ, մեքենա նախ դա
մի քանի տասնամյակ առաջ գուցե ինչ որ ներկայանալու բան լիներ, բայց ասենք, չգիտեմ, Հենրի Ֆորդ Իհարկե։ հիմա Համաձայն եմ։ ինչ ցույց տաս, այդ ժամանակին ես հիշում եմ հեռախոսներն էր այդպես Երևանը, որ նոր էր ընկել, ամեն մեկը ականջին դրած մի հատ հիմար երաժշտությամբ sense քայլում էր, հա, բայց անցավ, բայց մեքենան փաստորեն չի անցել։ Հիմա էլ ունենք։ Հիմա ձեզ մի հատ մի բան ասեմ, աղջիկս քննությունների մեջ է, ֆայնալների մեջ է հիմա Սիսանում։ Երկու հոգի ունենք, երկու հատ մերոնցից ունենք։ Ես մերոնցից եմ ասել, ես ինքս եմ հայաստանցի, ես չեմ տարբերում։ Մամա ասում է, ամբողջ դասարանով presentation ենք անում։ Իրանք երկուսով հեռախոսի վրա են ամբողջ presentation-ի ժամը։ Ինչ ես կարող ասել։ Ոչ մի բանով չի տարբերվում, մեքենան կամ հեռախոսը։ Ասում ես էլ նեղվում են, դուք մեր հայերին չեք պաշտպանում ստեղ։ Դե արի բացա։ Գիտեմ, ցավոք։ Ձեզ լավ օր, հարգելի Գոհար, լավ եղեք։ Լավ օր, մերսի։ 747-477-34-44 մեր ուղիղ եթերի ալախսամարն է։ Ընկերներ, իհարկե ցավոտ է, որովհետև մենք արժե համակարգային լուրջ խնդրի առաջ ենք։ Հիմա մենք իհարկե Սփյուռքի մեդիա ենք, Լոս Անջելես եւ այլն, բայց ես հիմա հնարավորինս դեպի Հայաստան եմ տանում զրույցը, որովհետև Հայաստանի մասին ենք խոսում, հայերի երկրի մասին եմ խոսում, որտեղ իմ պատկերացմամբ, ինչքան էլ ես իդեալիստ եմ, փորձում եմ ամեն ինչը տեսնել հնարավորինս կատարյալ, չգիտեմ, վարտագույն ակնոցներ, ֆլան, բայց ես ուզում եմ, որ իհարկե այդ տոկոսը կա, ցանկացած հասարակության մեջ այդ տոկոսը կա, բայց մեր մոտ այդ տոկոսը վճռորոշ է, հասկանում ես, իմ ցավը այդտեղ է։ Ցանկացած հասարակության մեջ էլ հարբեցողի տոկոս կա, ամբարոյականի, հանցագործի, մյուսի, ամենտեղ։ Բայց երբ որ դա վճռորոշ է, դոմինանտ է այդ շերտը, դոմինանտ է, այդտեղ արդեն լուրջ խնդիր է առաջանում։ Եվս մեկ մեկնաբանություն ռադիո լսողի կողմից բարև ձեզ։ Բարի օր Ռաֆայել, բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Ռաֆայել, FM-ի մեջ ձենը կտրվել է չի գալիս։ Վստահ։ Բայց հույս ունեմ մենակ իմ մոտ լինի, ուրիշներին չի։ Ես կարծում եմ ձեզ մոտ, որովհետև զանգողները բոլորը FM-ից են զանգարում, հարգելից, մի հատ ձեր մոտ ստուգեք, անջատեք միացրեք, որովհետև բոլորը FM-ից են զանգարում։ Լավ, շնորհակալ եմ, հարգելից, շատ շնորհակալ եմ ուշադրության համար, շնորհակալ եմ սրտացավության համար։ Ես իհարկե բանով եմ ստուգում, նաև իհարկե ես FM չունեմ տանը այստեղ Երևանում, FM-ը չի միանում Լոս Անջելեսի, բայց ես հավելվածով, իդեպ ներբեռնեք մեր R-Music հավելվածը, հարգելիներս։ Ահա, տեսեք հեսա, չէ ունեմ, կա։ Եթե այստեղ կա FM-ով պիտի լինի, հնարավոր չի, որովհետև նույն սիգնալն է, նույն ալիքն է հեռարձակվում, ապշում եմ, ոնց կարաս նստես տանը Երևանում, խոսես եւ վարքյանական քեզ լսեն Լոս Անջելեսում, այդ ֆանտաստիկ։ Ինչևէ, լավ, վերադառնանք ընկերներ, վերադառնանք մեր խնդրին։ Ինչպես հոդվածում եմ ասել, ուրեմն սակայն խնդիրը միայն ճանապարհային կանոնների խախտումը չէ։ Խնդիրը այն է, թե ինչպիսի մարդիկ են մեծանում մեր շուրջը, այս գալիս են արժե համակարգին։ Ինչպես է ձևավորվում այդ երիտասարդը, այս մեր հակահերոսը այսօրվա, հակահերոսը, որ մարդկանց կյանքը վտանգելուց հետո նստում է, ժպիտով դիտում է սեփական սխրանքը ու չիպսախրթացնում։ Այդ իմ համար ուղղակի աբսուրդ է։ Երբ որ գիտես դու վատ բան ես արել, հանրապես քիչ թե շատ պարկեշտ մարդը, գոնե չի երևա։ Գոնե չի երևա, ոչ թե ասես չիպսը, դորիտոս, ես էլ եմ ասետրինա, լավ չի։ Որտեղ է առաջանում այդ հոգևոր դատարկությունը, որովհետև դա միանշանակ հոգևոր դատարկությանն է։ Հոգին լսվում է տարբեր ձև։ Իդեպ, մեկը կրոնի մասին կարող է խոսել, մեկը մշակույթի մասին կարող է խոսել, այն որ հոգին պետք է լինի լեցուն, այդ հաստատ։ Հոգին, իդեպ, էլի իմ համեստ գնահատմամբ հոգին լցվում է դրականով։ Եթե դրականով չի լցվում, այդ հոգու դատարկությունն է։ Որովհետև հոգին չի կարող լցվի վատ բանով։ Այդ ուղղակի անհոգի մարդ է ինքը, որովհետև հոգին ինքը կարողանում է ընկալել, ներծծել միայն դրականը։
դա կլինի բալետ, դա կլինի ինչ-որ նկար, դա կլինի պատարակ, դա կլինի ճանապարհորդություն, դա կլինի ցանկացած բան։ Հոգին դրականով է լցվում, ես գրքի մեջ դրա մասին գրել եմ, հակառակ դեպքում այդ հոգին չի լցնում։ Գլուխը կարող վատ բաներով լցվի եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, որտեղից է առաջանում այդ դատարկությունը, հարցնում եմ։ Ընտանիքում, որտեղ երբեք պատասխանատվություն չեն սովորեցրել մարդուն։ Հասարակության մեջ, որտեղ ընդհանրապես լկտիությունը հաճախ շփոթում են տղայականության հետ։ Թե սա արդեն անհատի ներքին անձնական փլուզումն է, երբ մարդը կորցնում է տարական պատասխանատվությունը։ Եվ փողոցներում այսօր մեքենաների քանակի հետ մեկտեղ ավելի վտանգավոր է անպատասխանատվության քանակը։ Իսկ ամեն վթարից հետո պետք է փորձենք հասկանալ, մենք ինչ հասարակություն ենք կառուցում, եթե ղեկին նստած մարդը կարող է ուրիշների կյանքը կործանել ու դրա տեսանյութը դիտել այնպիսի հեշտությամբ, ինչպես չիփսն է խրթում։ Մեզ մտորումներն է, մի հատված այսօր ես Facebook-ում հրապարակել եմ, ավելի ամբողջականը եթերում եմ խոսել։ Ես զարմացած եմ, մի խոսքով ես պահելաձևից, այս ոճից, եւ առաջարկում եմ մտորել այս ուղղությամբ, հարգելի բարեկամներ։ Մտածեք, no comment, էլ ասելիք չկա։ Այսքան այսօրվա համար, այսօր 5 շաբթի է, դա նշանակում է մենք ունենք AM/PM երաժշտական վիկտորինան, կփորձենք այս կեղտից կներեք արտահայտության համար դուրս խոսել, բայց դրա հետ մեկտեղ անպայման ասեմ, որ եւս մեկ բացահայտում է եղել, եթերը ես տեսություն կասեմ, բայց կշարունակի քնչական, ներողություն, հակակոռուպցիոն կոմիտեի հերթական բացահայտումը, մեր երկիր փրկողները, ինձ եւ ձեզ, ավելի լավ կյանք խոստացողները, եւս մեկ անգամ գաղտնալսվել են, եւս մի անգամ բացահայտվել են, ավելին ասեմ, այնքան ամեն ինչ լկտիացել, ավելի լկտիացել, որ սպառնալիքներ են արդեն հնչում։ Մնացել է մի ամիս, արդեն սպառնում են, ոնց բացատրում եմ։ Հիմա ես կհրապարակեմ հակակոռուպցիոն կոմիտեի ուրեմն տեսանյութը աուդիո ձայնագրությամբ հանդերձ, իսկ մնացածը արդեն թողնում եմ ձեր վառ երևակայությանը, խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում իրականացվող քրեական վարույթով բացահայտվել են ընտրակաշառք տալու, ստանալու եւ անձանց ընտրական իրավունքի ազատ իրականացմանը խոչընդոտելու դեպքեր։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողները ոստիկանության, Սյունիքի մարզային վարչության ծառայողների հետ համատեղ իրականացրած միջոցառումների եւ դատավարական գործողությունների արդյունքում հաստական տվյալներ են ստացել այն մասին, որ Ռուսաստանի Դաշնության Օրենբուրգ քաղաքում բնակվող ազգությամբ հայ գործարարի կազմակերպմամբ վերջինիս մերձավոր շրջապատի անձինք 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններին ուժեղ Հայաստան կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք ընտրողների պարտք գումարի մասը զիջելու, աշխատանքի ընդունելու եւ այլ եղանակով խոստացել են տալ կաշառք։ Բացի այդ, նույն անձինք փորձել են խոչընդոտել Սյունիքի մարզի Սիսյան համայնքի մի շարք բնակիչների ընտրական իրավունքի ազատ իրականացմանը, որը դրսևորվել է վերջիններիս նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքով։ Բալամին ասել եմ տնեցի կոպանով ստազմակի պեսների կաս բան անգլիաս մասնան ասել եմ կրակոց գալասին արնես ապարտին ասել եմ 240,000 փոխը ասել եմ հավից ելի ամեն ոնքեն անգելի փոխած ես փոխա բայց ստանամ ապետ չեմ ուղղ չեմ անում հետո իսկի հələ դեռ փոխել բայց նույնը հələ սրանք հաստատ պիտի չեն
Ալեքսանդրիա մարդը այդքան ворցա ասма քո հետ վատա, շրջա։ Փողի թեմա չխոսան, որը սարը թո այդքան ворցա սախտերն ասեն քո։ Դարիքը ասան փողի թեմա չի ասում։ Ախպերս լավ ա շրջա, որ ասեն քո հետ են, ան որը սարը։ Չէ, զինվորների մեջ ինչ կարած մտցնի։ Զինվորների մեջ մեջները տեսնան չի։ Զինվորների մեջ ես այն ապեր։ Վախենալու մենակ դրանց բան նորը ռազմավարումը չհերնի ասի ոսկիս սենանսած всё մենքերն են դիտի կոդերվել չլի ապեր պետք է լիքը դիզագեն մեզի զենքեր մենքեր վեկալենք էսան մերնենք ապեր Այդ հատում, ասма այդ տանից փոխակերպելի է, այդ փոխության չի դա, փոխոտ, ասма հայրենասիրությունից տանեսյանան ասեմ հաշվում։ Այդ հատում էլի որ կա հայրենասիրը։ Մեկ էլ բանը, արդենի որ ծառայում, ասма արդեն նրան կանչի իրանա տախիքի ճամը, ասма խփի սիրում մտել տակի, ասեք մենք իր հետ ենք, գործեր լավ անելու կարողություններ, էդի ջուրը ոնց ասի դա։ Ասական ասած կանչի Adi harç kağıt ya. Դա ասեն հետին մեծ նատեսավա։ Atma. Ես կանչում Ես բանուն atma. Hoş geldin. Saniyar Kosbermen. Aferin. Orta bir Sinirmen. Atma yeri. Sahibiyanları aferin. Atma orta gel. Okur da değil. Lütfen. Hasan tekirde vakti aşık bir arasları fazlasını bulalım. Mahtekini. Ya olman hiç. Ne harçsa tutuyorsun. Meretçek. Hastat şnamıyı aferin. Uriş pençende. Çok iyi aşk olan. Naştavanı diyor. Aslında bir koyu hep sağ oluyor. Hep tavsiye. Değil. Ama ne sen diyorsun? Koyu kalsın. Açtığında çınastın baltatlı. Ne pati zuşasın. Asın armanayı kalsağın. İmaylasınız. Aferin. Şanım. Kral için oturup kalan benim prensim. Հիմա ախտերը ինչ ասեմ, որ ասեմ ես ես չեմ խանգարել։ Մեզի խանգարել, մեզի օգնել է։ Ցավը ամեն։ Ինչ ասեմ, Ինձ ռակի ռոկինալնելու է։ Ինչ ասեմ, բայց ես շարունակվել է։ Էսիներ Օրդուխանյանների եթե ինչ-որ միջոցով կարաս նշես, որ Աշոտը քեզ Պիտանիա, եթե ես գյուղին մի բան Պիտանիա հավը տանը, մենք էլ Պարյադը Պարյադը պահել ենք կյանքը մարդը մեղասրաշ չենք Ախր այդքան չկանք մենք հիմա այն վիճակնային սերունքնա այդքան չկանք որ կարամ ենք ելնենք տեմերները խոսանք որ կարամ ենք ելնենք սպենք հիմա վիճակը էսի է ախր վիճակը էսի է այս վիճակով պետք է անենք Պլստան փոխենք դերնել եք արու ձևի կամ էլ պետք է խփենք Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն հորդորում է բոլոր քաղաքացիներին կաշառքի առաջարկի կամ այլ իրավախախտման վերաբերյալ տեղեկություններ ունենալու դեպքում, այդ թվում անանուն եղանակով, անհապաղ դիմել կոմիտե տեղեկացնելով, որ քաղաքացու տվյալների գաղտնիությունը երաշխավորվում է օրենքով։